Փաշինյանը բալանսավորված քաղաքականություն է փորձում վարել։ Գերմանիայից Ռուսաստան այցը օրինակ։ Բալանսավորված քաղաքականություն ոչ թե Հայաստանի շահերի համար, այլ նախընտրական փուլում սեփական շահերի, ռիսկերի գնահատման համար, կարծում են քաղաքագետները։ Ինք պետական շահերի մասին առհասարակ չի մտածում, բացառապես իր քաղաքական օրակարգն սպասարկում։ Ընտրություններից առաջ փորձում է բոլոր աշխարհաքաղաքական կենտրոններում իրեն ապահովագրել, սա մեկ։ Երկրորդը ի վերջո նա հասկացել է, որ աշխարհաքաղաքական որևէ կենտրոնից ռեալ 100%-անոց երաշխիքներ չի ստանալու եւ փորձում է ինչ-որ բալանս ապահովել։ Սուրենյանցի հետ համակարծիք է Հակոբ Բադալյանը։ Փաշինյանն ուզում է հասկանալ երկու բևեռներից ինչ աջակցություն է ստանում եւ որ ամենակարևորն է վտանգ չի լինում։ Ամենառավելագույնն է իշխանության պահպանման հարցում արտաքին նպաստավոր միջավայր եւ վերաբերմունք ունենալու համար։ Փաշինյանը հնարավոր է կոմունիկացիոն կամուրջի դերակատարություն է ստանձնել Բերլինից Մոսկվա թեկուզ ինչ-որ տրամադրություն մեսիջ փոխանցելու հարցում, կարծում է Բադալյանը, հաշվի առնելով երկու պետությունների հարաբերությունները։ Հայաստանի միջոցով կարող են լինել այդպես փոքր տրանսլյացիաներ, այսպես ասած, իսկ դրական ազդակների դեպքում արդեն իհարկե կլինեն երկխոսության ավելի տարողունակ եւ ավելի ծանրակշիռ խողովակներ։ Խոսքը ընդամենը որոշակի մեսիջային տրանսլյացիաների մասին է, որ կարող է օրինակ տեղի ունենալ Հայաստանի միջոցով օգտվելով այն հանգամանքից, որ Նիկոլ Փաշինյանը Բեռլինում էր եւ այնտեղից անմիջապես մեկնում է Մոսկվա։ Սա լուրջ դերակատարության մասին է խոսում, որը Փաշինյանին չէին վստահի ոչ Գերմանիան, ոչ Ռուսաստանի Դաշնությունը, նշում է Սուրենյանցը։ Եթե երկու պետությունների միջև հարաբերությունները նորմալացնելու նպատակ լիներ, կընտրեին օրինակ Հունգարիայի վարչապետին, որը քաղաքականապես կշիռ ունեցող գործիչ է։ Եթե Եվրամիությունը Ռուսաստանի հետ կոնտակտ հաստատելու անհրաժեշտություն ունենա, այդպես ներքին խողովակներով շատ ավելի հարմար գործիչներ կան, բարձր սուբյեկտությամբ եւ մեծ հեղինակություն ունեցող։ Օրինակ Սլովակիայի վարչապետ Ֆիցոն, օրինակ Հունգարիայի վարչապետ Օրբանը։ Փաշինյանը դերի համար բացարձակապես անպիտան է։ Փաշինյանը Մոսկվայում էր ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստին մասնակցելու համար։ Նախընտրական փուլում գտնվող Հայաստանի վարչապետը աշխարհաքաղաքական կենտրոններով շրջում է ոտքի տակ հողի ամրությունն զգալու համար, նշում են զրուցակիցներս ու ընդգծում։ Փաշինյանը լավ է մանևրում, պարզապես անում է սեփական շահի համար, Հայաստանի պետական շահերի հաշվին։ Ինչ վերաբերում է հակադիր բևեռներում գործող տնտեսական գործունեությանը, Փաշինյանը դեռ Համբուրգում հայտարարել էր, թե այս պահի վիճակը թույլ է տալիս եւ քաղաքականություն վարել։ Մենք խորացնում ենք հարաբերությունները Եվրամիության հետ եւ ես այստեղից մեկնում եմ Մոսկվա։ Հիմա կա անհամատեղելիություն, թե չկա։ Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկն անդրադառնալով Հայաստանի եւ Եվրամիության եւ ԵԱՏՄ-ին անդամակցությանն ասել է, ինչ որ պահի Երևանը ստիպված կլինի ընտրություն կատարել։ Քաղաքագետ Սուրեն Սուրենյանցը կարծում է, Եվրամիությունը Հայաստանի հետ դեռ հարաբերությունները խորացնելու նպատակ չունի, որ ընտրության առաջ կանգնեցնի։ Անի Աբաղյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։ Բաժանորդագրվեք YouTube-ի մեր ալիքին, հետևեք մեզ Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում, WhatsApp-ում եւ TikTok-ում կամ այցելեք 3w abcmedia.am պաշտոնական կայք։